Սպասված ակցիայի ձյան համակարգից։ Փոխարինեք ձեր 5 նոր առավել ժամանակակից եւ խնայող կաթսայով։ Մանրամասները easyrsystem.am։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ մի թեթև պարզաբանել, թե ինչի մասն է խոսքը եւ իմ զարմանքը հայտնել ընդդիմության արձագանքներին երկու համայնքների խոշորացման մասով։ Խոյ համայնքի եւ Էջմիածնի միավորման մասով։ Նախ պետք է արձանագրել, որ երկու համայնքներում էլ քաղաքացիական պայմանագիրը հավաքանի ու մեծամասնություն ունի, միտեղ համայնքապետ ունի, միտեղ էլ հիմա որ ցանկանա կընտրի համայնքապետ։ Եվ ըստ էության խոշորացման արդյունքում պետք է լինեն նոր ընտրություններ, ավելի ժողովրդավար բան պատկերացնել անհնարին է, որովհետև դու ունես իշխանություն երկու համայնքում էլ, մեզ իբր մեղադրում են, ասում են դուք քաղաքական նպատակահարմարությունից միացնում եք, որ գնաք ընտրություններին հաղթեք, ունենաք քաղաքապետ, բայց մենք երկու տեղ ունենք արդեն քաղաքապետ, այդուամենայնիվ փաստը ցույց է տալիս, որ մենք ավելի ժողովրդավար մոտեցում կան, սա է անհնար է պատկերացնել։ Այլ բան, թե իրենք հիմա ինչ են փորձում անել։ Ըստ էության բազմաթիվ բնակավայրերում մենք ունեցել ենք ընտրություններ համայնքային եւ ոչ մի բնակավայրում, եթե սխալվում եմ, համոզված եմ ինձ հետո ելույթ ունեցողներ կրնենք ուղեն, չեն մասնակցել եւ չունեն համայնքապետ։ Այստեղ ազգային ժողովում ներկայացված ընդդիմադիրները, այսինքն իրենք ժողովրդի վստահություն համար չեն գնում, չեն մասնակցում քվեարկություններին եւ ըստ այդմ ենթադրաբար նաեւ հույս չունեն, որ այս խոշորացված համայնքում կկարողանան մասնակցել։ Փոխարենը բազմաթիվ տենց գրություններով ու գաղտնալսումներով տարբեր գրասենյակներում տարբեր ռազմավարական փաստաթղթերի արդյունքում մի հայտ է գալիս, որ այս մարդկանց ճանապարհը ընտրությունները չի։ Միանց ճանապարհը ահաբեկչությունն է։ Այսինքն իրենք այլ կերպ են պատկերացնում իշխանության գալը եւ դրա համար հիմա ցանկացած բան ինչի դեմ խոսում են, ասում են, վիրավորական բաներ են ասում, ժողովրդի հասցեին, մեր հասցեին, մարդկանց հասցեին, իշխանությունների հասցեին միտված է մի բանի, երկիրը ապակայունացնեն, ընթացքում երկու հատ ավտոբուս բան այրեն, գնան բանանան, գրոհեն ոստիկանական պատերին, զոհ լինի, արյուն լինի, մեկի քթից արուն գա վեր, կենան հայ բույ աղմուկ աղաղականեն, ահաբեկչություն ան, այս է իրանց դրսևորումները եւ սա կարծում եմ ակնհայտ է եւ չի ստացվելու, արդեն չի ստացվել, միանշանակ այս համայնքները խոշորանալու են, գնալու են ընտրությունների ավելի ժողովրդավար, ավելի հանրային, ավելի լսումներով լի, ելույթներով լի բան չի լինում, քան ժողովրդավարական ընտրությունները։ Շնորհակալություն ուշադրության համար։